դատավարության հետ կապված, տեսեք, շատ վտանգավոր երևույթ էր։ Այսօր ես առաջ Հայաստանի Հանրային Հեռուստատեսության հյուրն էի բանավիճողների հետ միասին, և Արմենը Դուլյան Արմենը հայց հարց ասեց, պարոն Սարգսյան, ասում է, դուք ձեռնում էիք երեք նախագանների հանդիպում, հիմա տեսնում եք Արցախի երեք նախագանները իրար հետ հանդիպեցին դատարանում։ Շատ հետաքրքիր ձևակերպում, ես չեմ կարծում, որ Արմենը նենց վատ բանով էր, ենթատեքստով էր դա ուզում ասել, բայց ուզում էր ասել, որ կյանքը բերել է դրան։ Դա ուրեմն թուրքերի ու ադրբեջանցիների Սաֆարովի նմանների մեծագույն ցանկությունը կարող էր լինել։ Եվ այսօր Հայաստանի Հանրապետության գլխավոր դատախազը հանդես եկավ հենց այդ դերում։ Այն ժամանակ ինքը ասում էր, որ դե քանի որ ինձ ուղղված չի այդ հարցը, երբ որ դիմել էին 25-ամյակի հետ կապված հաղթանակի, իսկ հիմա ամբողջությամբ իրանից էր կախված, և եթե հայացքը համապատեք Սաֆարովի հայացքի հետ, Ռամիլ Սաֆարովը, այն Գուրգեն Մարգարյանի կացնահարողը, ըստ էության տարբերություն չի նկատվում։ Այն կարող է արդեն ասել Իսա Գուլյանը, տեսեք, ինչեր է ասում, կարող է պարոն այդ Դավթյանը, հա, Դավթյանը դատախազի ազգանունն է, քրեական գործ հարուցել տալ, ես մեծ սիրով կգնամ ուրեմն հարցերին պատասխանելու, բայց իր պահվածքն է։ Ինքը հասավ իր ուզածին, այսինքն կատարեց ադրբեջանցիների երազանքը, թուրքերի երազանքը։ Եվ այն դրսում կանգնած մանկահասակ երեխաններ, հա, որոնք Կիլլեր, Քոչարյան Կիլլեր այդ պաստառները պահում են, հասկանում են ինչ են անում, հասկանում են, որ դա թուրքը անգամ չէր կարող անել, ադրբեջանցին, մեզ ատող ադրբեջանցին դա չէր կարող անել, հիմա հայ երեխային ստիպում եք դա անի, լավ, օրմացի քերս ասում են, բալես, թուրքը ավելի լավն է, քան թուրք ցածը, լավ, հիմա այս թուրք ցածները ինչ են ուզում, դուք հասկանում եք, դուք արդեն ինչ եք արել, և սրանից հետո քննարկում են, կբավարարի արդյոք դատավորը այդ երկու նախագահների երաշխավորությունը, թե չի բավարարի, Աստված իրա հետ, կբավարարի ինքը ուրիշ կատեգորիա է, չի բավարարի, ինքը այլ կատեգորիայի մեջ է մտնելու, և եթե իրանց թվում է, որ իրանց ժառանգներին մոռանալու էր իրանց այս արարքը, ապա չարաչար սխալվում են։ Իրավիճակը կյանքում մի անգամ չի փոխվում, տասնյակ անգամներ է փոխվում, բայց մենք ուզում ենք, որ այդ իրավիճակի փոփոխությունը ոչ թե բացասական երևույթների բերի, այլ տանի դրական երևույթների։ Հիմա ինչ է ստացվում, մենք ինչ ենք անում, հասկանում ենք թե չէ, այս որ դատախազի բնութագիրը արդեն պարզ է, վաղը մենք հնարավորություն կունենանք նաև տալ դատավորի բնութագիրը։ Մի մոռացեք, որ պարոն Փաշինյանն ասեց, որ ինքը որևէ ձևով չի միջամտող, և եթե վաղը ինչ-որ բան պարզվի, մեղավոր են այդ իրավապահ մարմինները, այն որ դատախազը պարզ է արդեն ով է, գիտեք, ժամանակին ես մեկ-մեկ որ ասում եմ, շատ ուրախ եմ, որ ես Թավշյա հեղափոխությունը եղավ կամ իշխանափոխությունը բռնի, կարևոր չի դրան, ոնց թե շատ մարդկանց դեմ բացահայտել, ժամանակին ես պատիվ ունեցել եմ, թե դատախազի հետ կապված, թե շատ կադրերի հետ կապված, քննարկումներ ունենալ ես նախագահների հետ, և ասել, որ ես մարդիկ են, մարդիկ չեն ըխել, ոնց կարելի ես մարդկանց վստահել, ես ուրախ եմ, որ ես ամեն ինչից հետո պարզվեց, որ ես ժամանակին ճիշտ եմ գուշակել, այդ մարդիկ իրանց երեխեքի հայացքին, աչքերին ոնց են նայում ու չեն ամաչում, հա, պատվեր են տվել, ինչ որ մեկը քեզ պատվեր, բայց տղամարդ եղեք, արա մի քիչ տղամարդություն ունեցեք, ձեր երեխեքի, ձեր աղջիկ դուստրերից ամաչեք, այն մի դատախազ կա, մեկը ինչ Պողոս էր, Պողոսյան էր, ազգանունը չեմ հիշում, նրա պահվածքը լկտի, ես մարդկանց թվում է, թե վերջ իրանք ընկել են իրանց մամաների որովայնը փորը, այլևս բան չունեն, հա, անց սանձերը պահող որևէ, ջան, ես ամեն ինչը գրանցվում է, առաջ գիտեք, չկար այն հնարավորությունները, որ հիմա կա, բոլորի մոտ դա գրանցվում։ Պարոն Փաշինյան, ես ձեզ եմ, առաջինը ձեզ եմ քոչանում, դուրք մի տվեք այդ մարդկանց, ուրեմն անիմաստ ցանկությունների, որտեվ դրանք ձեզ տանում են մի տեղ, որտեղից դուրս գալը բավականին բարդ է լինելու կամ անհնար, իսկ դրանից տուժելու է մեր պետությունը, տուժելու է Արցախը։